Таким Беглоян, Артёк, Европакан, Каруцнерюн, Горценкернери, Мотка, Ингитак, Сума, Вош, Хантире, Ворарка, Арцахум, Евартен, Мекам, Сицабели, Шаунак, Вох, Патериазма, Вортехнер, Грабац, Энлайн, Забалес, Песмаштаби, Террористнер, Наев, Иденс, Верабелю, Хантире, Ев, Искапес, Каурам, Юрел, Хаснел, Иденс, Иденс, Город, Хакел, Ингитак, Сума, Артёк, Иденс, Мотартен. Это Менк, Хишенг, Айн, Елютнере, Евайн, Уарцнере, Ворон, Харлен. Яка Мински, Хаманахагаху, Герканери, Арачнохнери, Песная Варта, Кингурцы, Нахарарнери, Апа, Айопетке Пастел, Вор Айгитакцума, Арнавазен Мински, Яка Хаманахагаху, Нери, Макардакум, Хастак, Цева, Вор Веле, и Вор Векаскас, Чиаруцум. Тесанг вор, ерек цуцерей нанскац вумер хайнакицнери кохмиц европакан еркнерум, инчпес наев айсор, ореш шаунак, айтамене шаунак вумер, байц артен дыран турк мир шарк кагакацинер харцаквел эйн иденц вара водонцукцюннер эйн туиздавел данакнеров, ев мурчеров, харбаснер эйн хасцрел хайерин ал еркнерум гатнвох. Тук инче карцум, инч вор кайлер хинара вор эзернаркел неман мичадепере канхелу хамар, ев са инчи каруге хангеснел Առաջին հերթին օրինապահ մարմինների խնդիրն է տվյալ երկրների, որոնք իրենց երկրների քաղաքացիների անվտանգությունը պարտավորեն ապահովել, ինչպես ցույցերի ժամանակ, այնպես էլ առօրյա կյանքում, և կարծում եմ, որ շատ հստակ, և մենք ակնկալում ենք, որ այդ գործողությունները շատ հստակ և կոշտ պատասխան կստանան համապատասխան երկրների օրինապահ մարմինների կողմից. Եվ դառնալով Արցախի անկախության ճանաչմանը, տեսնում ենք, որ մի քանի քաղաքներ ճանաչում են այդ մասին, հայտարարում են և դիմում են իրենց երկրների կառավարություններին, խորհրդարաններին, սա ինչ կարող է տալ ընդհանուր առմամբ, այսինքն դուք տեսնում եք միտումներ, որ որևէ երկիր գուցե այսպես հենց փորձի ամբողջությամբ ճանաչել, քանի որ տեսնում ենք քաղաքների մակարդակով է դեռ վստահ տեղի ունենում։ Եկեք ֆիքսենք, որ այդ պրոցեսը տեղի է ունենում ժողովրդավարական երկրների քաղաքների կողմից, և ինչպես յուրաքանչյուր ժողովրդավարություն, այնպես ժողովրդավարությունը միտված է սկսվել ներքևից վեր և գնալ դեպի վերև, այսինքն ընտրողները իրենց դիրքորոշումը և իրենց որոշումը կայացնում են իրենց պատգամավորների միջոցով, իսկ պատգամավորները քաղաքային խորհրդի անդամները նույնպես ընտրովի պաշտոններ են, այսինքն մենք տեսնում ենք, որ հանրության պահանջը ավելի ու ավելի է շրջվում դեպի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումը, և օրեցօր ավելանում է այն քաղաքների թիվը, որոնք ճանաչում են Արցախի ժողովրդի ինքնորոշումը, և այդ կոչը ի վերջո ստանալով կրիտիկական ինչ-որ քանակություն, այո, մեծացնում է հավանականությունը, որպեսզի այդ հարցը ոչ թե մի քանի երկրի խորհրդարան մտնի, ինչպես մենք այսօր ենք տեսնում, այլ ավելի ու ավելի երկրների խորհրդարանները արդեն չեն կարողանա անտեսել հանրային պահանջը։ Ժնևի հանդիպումից ինչ ակնկալիքներ ունեք, ընդդիմադիրները ասում են ընդհանուր առմամբ չունեն ակնկալիք այնտեղ արտգործնախարարների հանդիպումից, դա ինչ որ քայլով կարող է մոտեցնել, այսպես թե կուսրադատարի ռեժիմի պահպանմանը կամ բանակցային գործընթացի վերսկսման։ Սխալ է բանակցությունների սկզբից առաջ որևէ մեկնաբանություններ կամ ակնկալիքներ հնչեցնել, սակայն պետք է ասեմ, որ այն փաստը, որ ԵԱԿ-ը Մինսկի համանախագահողներին այնուամենայնիվ հաջողվել է այդ բանակցությունները ձեռնարկել և կողմերի համաձայնությունը ստանալ այդ բանակցություններին մասնակցել, արդեն իսկ պետք է դիտարկել որպես դրական քայլ, և մենք մեծ հետաքրքրությամբ և մեծ ուշադրությամբ կհետևենք այդ բանակցություններին, և անպայման կվերլուծենք և համանախագահների հայտարարությունը բանակցությունների ավարտից հետո, ինչպես նաև կդիտարկենք այն հետադարձ կապը, որը կտան բանակցությունների մասնակցող կողմերը, այսուհետ մենք կկարողանանք ավելի էական և ավելի բովանդակալից հետևություններ անել։ Բայց տեսնում ենք, որ Ալիևի հայտարարությունները, նա այսպես կոչեր է անում, խնդիրներ է դնում Հայաստանի առջև, իր պայմաններ է դնում, որոնցից հետո միայն, այսինքն ռազմական տեխնիկայի դուրս բերում և այլն, որից հետո միայն իրենք դադարեցնեն այս պատերազմական գործընթացը, այս պայմաններում որքանով է հավանական հենց այս շրջանում հասնել հրադադարի ռեժիմի պահպանման։
Петь кефиксен кворже, вочмен алив не денум паханжнер, а не хайкакан ком не денум паханжнер, мир паханжнер шатавели химнаворвазен, ефшабрабли трама банаканен, цанкацохакамартуциан меш, когмерайо, хенчеснумен, иренц, амена, сенсасен, максимум цереагрера, амена аравелягун спаселикнера, байц да базарца капес чинешенку, ворац спаселикнера петь кейра кананан, ев мир банака, ев мир дивана гитакан чаката. Ашхатум ен иренц вслахват тегерум, ев аменич аномен, ворписи мер паханжнере, ев мер жорте артар цанкуцуна апрель ирьешкрум, анках ев азат, ев чвахенал иркянк кортнел, адербеджана туркакан агрессаиц, ираканацвин, да, ев мер керагун паханже, ев айт паханжи хамат, менкаменич аномен.